Ախպեր, լսի ինչ եմ ասում, ախպեր, նենց բիզնես միտք ունեմ։ Չինաստանից, ասենք, բերում ենք այդ կանաչ բաները, որ խմում են, ասենք, մաչաները, ախպեր, բաչատա, բաչատա։ Անը նստում ես, փողը գալիս է։ Ախպեր, մոյկա։ Մոյկա, բայց խոսքի մոյկան ա գնում ավտոների մոտ, ոչ թե ավտոները։ Ինչը ոնց, ասենք ես մի հատ այթիշնիկի ես տալիս, ախպեր։ Ասենք ես մի հատ բանակային ընկեր այթիշնիկ ունեմ, ասենք պիլասոս, ախպեր։ В общем, պիլատես, ջոգի։ Ասենք հեսա մեր տունը մի հատ սիրուն ռեմոնտ եմ անում ակուրատնի, ասենք հենց մեր տանն էլ կազմակերպում ենք սաղ, ասենք տեղի բանի փոխը դու չես տալու։ Ես եմ դասը տալիս, ընկեր, ասենք 10 տարի գնացել եմ ձյուդոյի պիլատեսն, ինչա չկարանամ անեմ։ Արաբական դուխին էր, ախպեր։ Ախպեր, սաղ մոռացի, ջոգին, ինչ ասել եմ մոռացի, ախպեր։ Ինչ բրենդ, ինչ ֆիրմա ուզում ես, ասենք ով ինչ ուզում է, սաղ կարում ենք դրսից բերենք ստեղ, ասենք մարդիկ առնում են Չինաստան, Ամերիկա, ասենք պահեստներ ենք դնում, այդտեղից բերվում է, ստեղ մարդիկ իրանց ապրանքները վերցնում են։ Ա, չէ, գլոբինգն է տանում, ախպեր։ Չհասցրինք։ Արա, բայց ոնց չհասցրինք։ Կոֆեի բուդկա, ախպեր։